Տեղեկացնենք, որ հունիսի 13-ին ավարտվեց Մոխրոտի երազները հեռուստասերիալի առաջին եթերաշրջանը։ Հեռուստասերիալը ավարտվեց բազմաթիվ հարցական մտքերով։ Միայն Վանիկի կերպարային գիծը ավարտվեց, Վանիկը մահացավ, այսինքն՝ մյուս եթերաշրջանում այլևս Վանիկին չենք տեսնի հեռուստասերիալում։ Բայց հեռուստասերիալը ավարտվեց բազմաթիվ հարցականներով. ինչ կլինի Ռևոնդի հետ, ինչ կլինի Ռոբերտի հետ, ինչ ավարտ կունենա Վիվենի և Ռաֆի սիրո պատմությունը, ինչ կլինի Ժանոյի և Հրաչուկի հետ։ Այսինքն բազմաթիվ հարցեր մնացին, և նմանատիպ ձևով ավարտել հեռուստասերիալը դա տրամաբանական չէ, այնպես որ հաստատ կտեսնենք երկրորդ եթերաշրջանը։ Բայց երկրորդ եթերաշրջանը նման չի լինի Մոխրոտի երազները հեռուստասերիալին, առհասարակ Էմիլի կերպարային գծի ավարտից հետո այլևս մենք չենք տեսնում մի հեռուստասերիալ, որը նման է Մոխրոտի երազները հեռուստասերիալին, այլ տեսնում ենք մեկ այլ հեռուստասերիալ, որը նմանատիպ ձևով կշարունակվի։